Սկսում ենք աշխատանքային օր առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Բարի լույս, տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը, հետևենք թե ինչ զարգացումներ են նախորդել այս թողարկմանը։ Փաշինյան Էրդողան նախադեպը չունեցող հեռախոսազանգը քաղաքագետները լուրջ քայլ են որակում, բայց նշում են հայ-թուրքական բանակցության ընթացքում պետք չէ գրագնահատել այս հեռախոսազանգի կարևորությունը։ Հեռախոսազրույցը Փաշինյանի եւ Էրդողանի առաջին ուղիղ շփումն է, որը որ կողմի նախաձեռնությամբ է տեղի ունեցել այն դեռևս չի հաղորդվում։ Երևանն ու Անկարան նույն հաղորդագրություններն էին տարածել հայտնելով, որ Նիկոլ Փաշինյանն ու Ռեջեփ Թայիփ Էրդողանը որել են միմյանց Կուրբան Բայրամի եւ Վարդավառի տոների արթիվ ընդգծել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի կարևորությունը, ինչը կնպաստի տարածաշրջանում խաղաղության եւ կայունության ամրապնդմանը։ Փաշինյան Էրդողան հեռախոսազրույցը եւս մեկ կարևոր քայլ է հարաբերությունների կարգավորման կոնտեքստում, այս մասին առաջին ալիքի եթերում ասել է ամտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, նա պնդել է, թե հարաբերությունները կարգավորվելու են առանց նախապայմանների, իսկ ընդդիմությունը կեղծ լուրեր է տարածում, թե իբր Հայաստանի իշխանությունները նախապայմաններ են կատարում։ Ռումինյան քլչ հանդիպումներից հետո բոլոր մամլոհաղորդագրություններում նշվել է դրա մասին, որ հարաբերությունները կարգավորվելու են առանց նախապայմանների։ Ես չգիտեմ ընդդիմությունը որտեղից է նման հայտարարություն տարածում, եւ այդ հայտարարությունը տարածել է եւ Հայաստանի եւ Թուրքիայի արտգործ նախարարությունները, որ չկան նախապայմաններ, որ հարաբերությունները կարգավորում ենք առանց նախապայմանների։ Այ ես ակնկալում եմ, որ դուք դա կասեք, եւ սրան կա նաեւ պատասխան, որ որովհետև մենք արդեն նախապայմանները արել ենք։ Դա եւս կեղծ լուր է, նախապայմանները ինչի նկատ ունեն, որ մենք կատարել ենք։ Ես կարող եմ ասել, որ այդպիսի նախապայման չկա եւ որևէ նախապայման չի քննարկվում։ Նրանք մեծ մասը այդ խմբի տեղյակ է հայ-թուրքական հարաբերությունների պատմությունից եւ գիտեն ընդհանրապես ինչեր է քննարկվել։ Ես կարող եմ հստակ ասել, որ մեր հարաբերությունները կարգավորվում են առանց նախապայմանների եւ հրապարակային հաղորդագրությունները արտացոլում են ամբողջությամբ այն կոնտեքստը, որը քննարկում է երկկողմ հարաբերություն, երկկողմ հանդիպումներում եւ այն ֆորմատում, որտեղ հարցեր են քննարկվում։ Նախապայմաններից մեկը, նրանք ասում են, դա ցեղասպանությունն է, որ Հայաստանը չի շարունակի, ին մոտ էլ թոք շոյի ժամանակ ասես դաշնակցության ներկայացուցիչը, եւ երկրորդ ամենակարևորը, որ ընդդիմությունը պնդում, ադա միջանցքն է։ Հայաստանը բազմից սայտ արել է, որ միջանցքը իր համար կարմիր գիծ է եւ նման հարց չի քննարկվում։ Ալիևը հայտարարել է, որ կա եւ Մոսկվան եւ Բրյուսելը վերջին 1 տարվա ընթացքում, նույնիսկ վերջին 6-7 ամսվա ընթացքում հայտարարել են, որ միջանցքային տրամաբանության որևէ հարց երբեք չի քննարկվել։ Սա մեկ։ Ինչ վերաբերում է մնացած հարցերին, ես կարող եմ հստակ ասել, որ քանի որ մեր հարաբերությունները կարգավորվում են առանց նախապայմանների եւ օրակարգը այդպեսին է, նրանք պարզապես մտածածին օրակարգ են վերում հարցել, որոնք իրականության հետ որևէ կապ չունեն։ Ամտանգության խորհրդի քարտուղարը նաև նշել է, թե Հայաստանը շարունակում է աշխատել, որպեսզի հնարավոր լինի հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման օրակարգը հնարավորինս արագ առաջ տանել։ Ստեղծված իրավիճակն Արմեն Գրիգորյանը փակուղի ամեն դեպքում չի անվանում, ակնկալում է, որ հանդիպումները կշարունակվեն նաև մոտ ապագայում խաղաղության պայմանագրի առարկայական հանդիպումներ կլինեն։ Ես այն չէի որակի փակուղի, որովհետև նախ դելիմիտացիայի մասով առաջին հանդիպումը սահմանին տեղի ունեցել փոխվարչապետերի մակարդակով եւ երկու կողմերն էլ դրական են գնահատել այդ հանդիպումը։ Մյուս հանդիպումը գիտեք, որ տեղի պետք է ունենա Մոսկվայում եւ մյուսը Բրյուսելում, հույս ունենք, որ հնարավոր է շուտ համաձայնության կգան եւ այդ հանդիպումը տեղի կունենա։ Տեղյակ եք նաեւ, որ վերջերս Պետերբուրգում ապաշրջապակման թեմայով փոխվարչապետերը հանդիպել են եւ ընդհանուր առմամբ դիրքորոշումները հնարավորինս փորձել են մոտեցնել, կարծում եմ այս առումով եւս դրական ազդակ ունենք եւ հնարավորություն կա առաջարկելու։ Պետերբուրգի հանդիպումից հետո եղավ հայտարարություն ռուսական կողմից, որ կողմերին հաջողվել է զգալի առաջընթաց գրանցել, դա ի՞նչ է նշում, եւ ոչ մի առարկայական բան չկար։ Դա արտացոլումն է հենց Պետերբուրգի հանդիպմանը, որտեղ այդ հայտարարությունը շատ նման էր Պետերբուրգի հայտարարությանը, եւ այդ կոնտեքստում է կարծում եմ արվել հայտարարությունը։ Մնացած այլ հարցերով էլ շարունակում են քննարկել, հույս ունենանք, որ մոտակա շրջանում հնարավոր կլինի, որ
մեր մակարդակով, այսինքն ես հնարավորություն կունենամ Ադրբեջանի նախագահի օգնականի հետ հանդիպել, այդ հանդիպման օրակարգի եւ այլ հարցեր քննարկվում են, երբ որ վերջնական լինի դրա մասին։ Այսինքն բանակցում ենք, որ բանակցություններ լինեն, քննարկում ենք, որպեսզի հանդիպում լինի կամ քննարկում ենք, որպեսզի բանակցություններ լինի, նաեւ այլ ուղղություններով քննարկումներ է ընթանում, հույս ունենանք, որ նաեւ մոտ շրջանում խաղաղության պայմանագրի քննարկման առարկայական հանդիպումներ կլինեն եւ մենք կկարողանանք առաջարկել արտգործնախարարությունները այս ուղությամբ աշխատում են եւ հույս ունենանք որ նույնիսկ մոտ շրջանում այդպիսի առաջընթաց կունենանք Առաջին լրատվականի հետ զրույցում Էրդողան Փաշինյան հեռախոսազրույցին անդրադարձել է Ստամբուլի ժամանակ օրաթերթի խմբագիր Արագոչունյանը նրա խոսքով այս զրույցը հայ-թուրքական կարգավորման գործընթացի դրամաբանական շարունակությունն է Սյուրիխյան ձախողված արձանագրություններից ի վեր Թուրքիայի եւ Հայաստանի ուրեմն ղեկավարությունների միջև առաջին անգամ գագաթի վրա շփում է տեղի ունենում։ Խոսքը վերաբերում է այսօրվա հերախոսազանգին, որի սկիզբում երկու մայրաքաղաքներից հրապարակված պաշտոնական հաղորդակցությունների մեջ ուրեմն փոխադարձ դոնական շնորհավորանքների նշվելու վերաբերյալ արդարադրությունները դա նշանակում է ուրեմն ղեկավարները փորձում են արդեն հասարակական գործիքները ինչ որ ձևով առաջնորդել շատ ավելի լիցքաթափված շատ ավելի հանգիստ մտնոլորտի մեջ ուրեմն վերաբերվել բնականոնացման գործընթացի շարունակության եւ շատ ավելի լիցքաթափված ուրեմն պատրաստ լինել առաջիկա իրադարձություններին որոնք ըստ էության մինչեւ հիմա եղածներից միտի ավելի դարբերվեն եւ ըստ երևույթին շատ ավելի գառուցողական, շատ ավելի ուրեմն դրական հունի մեջ պիտի ընթանան։ Պարոն Գոչունյան, եւ եզրափակելով որոշակիորեն, արդյոք սա լավ ազդակ է եւ ձեռք բերված պայմանավորվածությունը ցամաքային սահմանը բացելու հետ կապված սրա տրամաբանական շարունակությունն է։ Ինչ է կարող է սրան հաջորդել արդյոք հայ-թուրքական հարաբերությունների բարելավման գործընթացը խոշոր հաշվով այս հեռախոսազանգով կարելի է արդեն կայացած փաստ համարել։ Գոնե թե գործընթացը Ըստ երևույթին գործընթացի շարունակության, ասենք հավանական արագության կամ դանդաղության վերաբերյալ Անկարայի եւ Երևանի դիրքորոշումները դերևս չեն համընկնում 100%-ով։ Բայց ամոր գագաթի վրա այս հերախոսազրույցը տեղի է ունեցել, դա նշանակում է երկու ղեկավարները հնարավորություն են ունեցել առաջի անգամ փոխադարձ իրարու էներգիան զգալու։ Այս բարակային շատ կարևոր է, շատ կարևոր է առաջի դեմքերի, ասենք, ուղիղ գաբի մեջ, ուղիղ երկխոսության մեջ լինելը, ինչ որ այս գործընթացի շարունակությունը պայմանավորելու աստիճան գործոն է։ Հիմա նախագահ Էրդողանի եւ վարչապետ Փաշինյանի այս առաջի շփումը, այս շփումին բնականաբար գողմերը այդ մագարտակի վրա խոսակցության ընթացքին իրարու միջև այդպես բանակցային թեմաների մեջ խորանալու բանը պիտի չունենային, բայց երկու երկիրների ղեկավարներն են բանակցային process-ի վերաբերյալ միանշանակ անկասկած ամենայն մանրամասնությամբ տեղեկացված են, իրազեկված են եւ առաջիկա հավանական ժողովածությունների դիրքորոշումների մերձեցումների ինֆրաստրուկտուրա է այսօրվա հերախոսազրույցը, որի գաբակցությամբ թե Անկարայից եւ թե Երևանից կատարված հրապարակումների մեջ նկատվում է միանշանակ նկատվում է այն ներտաշնակությունը, որ հադուկ ներկայացուցիչների յուրաքանչյուր հանդիպումից հետո եղած հրապարակումների մեջ էլ երևում էր անզենաչկով։ Թուրքիայի Մեջլիսի հայ պատգամավոր Գարո Փայլանն էլ հույս է հայտնել, որ Էրդողանի եւ Փաշինյանի հեռախոսազրույցը կարգացնի երկու երկրների միջև ընթացող բնականոնացման գործընթացը։ Մի գրառում էլ արել է Պոսո հայոց Պատրիարք Սահակ Մաշալյանը, նրա խոսքով հեռախոսազրույցը խաղաղության հույսերը ծաղկեցնող տոնական նվեր է, Պատրիարքն ակնկալում է, որ դիվանագիտությունն ի վերջո կհաղթի զենքին։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Հայաստանում նոր դեսպանի պաշտոնում սենատին է ներկայացրել Ուկրաինայում գործերի նախկին հավատարմատար Քրիստինա Քվիենի թեկնածությունը, այս մասին հայտում է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Սենատի համապատասխան հանձնաժողովը պետք է լսումների օր նշանակի, որի ժամանակ Քվիենը կպատասխանի օրենսդիրների հարցերին։ Դրանից որոշ ժամանակ անց վերին պալատում քվեարկություն տեղի կունենա հաստատելու նրա թեկնածությունը Հայաստանում դեսպանի պաշտոնում։ Քրիստինա Քվիենը 2019 թվականից Ուկրաինայում դեսպանի պաշտոնակատարն էր։
Հիսուս Քրիստոս մոնումենտալ արձանի շինարարությունն այս պահին դադարեցված է Գագիկ Ծառուկյան հիմնադրամի կողմի շրջակա միջավայրի նախարարությունը հայտնել է մասնագիտական եզրակացություն կտա համապատասխան փաստաթղթերը ստանալուց հետո, որից հետո էլ շինարարությունը կարող է վերսկսվել։ Հիշեցնենք, խնդիրն իր հայտ էր եկել այն պատճառով, որ Հատիս լեռը ընդգրկված է բնության հուշարձանների ցանկում, որի բարձունքին էլ նախատեսված է տեղադրել արձանը։ Խորհրդարանում ընդդիմության ճգնաժամը ստիպել է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին իր շուրջ հավաքել հանրապետականներին։ Կուսակցության գործադիր մարմինիստուն որոշել են Արթուր Վանեցյանի հեռանալուց հետո պատիվ ունեմ խմբակցության ղեկավարի պաշտոնում առաջադրել Հայկ Մամիջանյանի, իսկ քարտուղարի պաշտոնում Տիգրան Աբրամյանի թեկնածությունները։ Ազգային ժողովի խորհուրդները այսօր նիստ է գումարելու, քնարկել են ընդդիմադիր երկու խմբակցությունների պատգամավորներին մանդատից զրկելու հարցը։ Խորհուրդը որոշման նախագիծ է դրել շրջանառության մեջ, որի համաձայն նախատեսում են դիմել սահմանադրական դատարան ընդդիմադիր Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների պատգամավորներին մանդատների զրկելու հարցով։ Եթե նախագիծն ընդունվի ազգային ժողովի խորհրդում, Ալեն Սիմոնյան այսօր կդիմի բարձր դատարան։ Ցանկում իդեպ ընդգրկված են երկու խմբակցությունների 33 պատգամավորները, ցանկից բացակայում են պատիվ ունեմ խմբակցության անդամ Թագուի Թոմասյանի և նույն խմբակցությունից դուրս եկած Իշխան Զաքարյանի անունները։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերով հանձնաժողովն էլ քիչ անց խորհրդանական լսումները սկսելու քննարկելու են ներքին գործերի նախարարության ստեղծման քաղաքացիական վերահսկողության կարևորության հարցեր։ Իրավական բնույթի թեմաների անդրադառնանք, Երևանի ընդհանուր իրավասության դատարանը որոշել է փոխել զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Յուրի Խաչատուրովի որդու Իգոր Խաչատուրովի խափանման միջոց կալանավորումը։ Մայիսի 17-ին դիմադրության շարժման անհնազանդության ակցիայի ժամանակ ոստիկանին հարվածներ հասցնելու մեջ մեղադրվող Խաչատուրովի համար դատարանը 1 միլիոն դրամ գրավ է նշանակել։ Գումարն արդեն վճարված է, նա ազատ կարձակվի։ Միջդեռ Հոյդա անդամ Գերասիմ Վարդանյանը կշարունակի մնալ կալանավորված, նրա նկատմամբ պատրված խափանման միջոց կալանավորման ժամկետը երկարաձգվել է ևս 2 ամսով։ Հիշեցնեմ, Վարդանյանը մեղադրվում է 2020 թվականի նոյեմբերի 9-ին տեղի ունեցած իրադարձությունների արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում զանգվածային անկարգություններ կազմակերպելու դրագրողի աշխատանքը խոչընդոտելու համար։ Երևանի Փափազյան փողոցում գործող գրասենյակներից մեկում ավազակային հարձակում է տեղի ունեցել, 4 հոգի բժշկական դիմակներով ատրճանակի նմանվող առարկայում մտել են օտարերկրացիների գրասենյակ և գումար պահանջել, այնուհետև հափշտակել են մի քանի 100 դոլար բջջային հեռախոսներ, ապա դիմել փախուստի, դեպքով զբաղվում են իրավապահները։ Սերոբ Բեջանյանը նշանակվել է Ինդոնեզիայում Հայաստանի դեսպան, վարչապետի միջնորդությամբ հրամանագիրը ստորագրել է նախագահ Վագն Խաչատուրյանը։ Բեջանյանը նախկինում զբաղեցրել է ՆԱՏՕ-ում Հայաստանի առաքելության արտակարգ դեսպանորդի և լիազոր նախարարի արտգործնախարարության սպառազինությունների վերահսկման և միջազգային անվտանգության վարչության խորհրդականի, ապա լրատվության և հանրային դիվանագիտության վարչության պետի պաշտոնները։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն Ասկերանի շրջանում ծանոթացել է ժամանակակից հայգիների հնարավորություններին։ Դիտենք Արցախի հանային հեռուստաընկերության պատրաստած ռեպորտաժը։ 2020-ի պատերազմից հետո գործարար և բարերար Արման Հակոբջանյանն Արցախում հիմնել է մոտ 245 տար ինտենսիվ այգի։ Նախագահ Արայիկ Հարությունյանն Ասկերանի շրջանում ծանոթացել է այգիների հնարավորություններին։ Խոշորամասշտաբ ներդրումային ծրագիրն կկազմի 10 միլիարդ դրամ։ Տնկինեն բերված է Իտալիայից, կարգտապաշտպանը մինչև սեպտեմբերի 1-ը կտեղադրվի ամբողջությամբ։ 1 հեկտարի բեյքը ներկա 35-ից 40 տոննա, 20 թվականին արդեն։ Ընդհանուր քանի հեկտար։ 20 հեկտար այստեղ։ Ընդհանուր։ Ընդհանուրը 245 հեկտարի մոտ։ Ժամանակակից այգիներում այժմ 100 հոգի է աշխատում, մշակում են արքայան նարինջ, սերկևիլ և նուր, ակնկալելով 10,000 տոննա համախառն բերք։ Բերքը ավակի շրջանում ավելի շատ աշխատուժի կարիք կունենան, ասում է գործարարը։ Տեխնիկական պարկը համալրվում է, դա ներդրման մեջ չկա, այս պահի դրության պատվերների մեջ ենք, որոշ մասը ունենք, որոշ մասը ներդրվում է, մենակ աշխատողի խնդիր ունենք այս պահին, որ մասնագետներ տանենք վերապատրաստման, բերենք։ 40 հեկտարում 300,000 վազուն օրակարույց գինե գործարանը թողնելով Հադրութի շրջանում, գործարար Սամվել Գրիգորյանը գործընկերոջ հետ որոշել է կրկին ներդրում կատարել Արցախում։
12.5 հեկտարում տնկել են 50 000 ֆրանսիական խաղողի վազ։ Նախատեսենք 200 000 վազ տնկենք, 108 000 վազ մին հեկտարումս, այստեղ 8 000 վազ է, ձեռի գործ աստեղ։ Մենք այս փուլում ինչքանում գյուղհիմնադրամի միջոցներով ֆինանսավորվում։ Անցյալ տարին տվալան 115 միլիոն դրամ, այս մին տարին հլամդի 30 միլիոն տան, պամ 80 կամ 85 միլիոն գումարան տվա։ Որպես նյութական վնաս կրած տնտեսություն, գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը փոխարոցյան տեսքով աջակցել է ներդրողներին։ Տնօրենի գնահատման փոխարոցյունն օգտագործվել է նպատակային։ Այսօր էլ դուք տեսնում եք այգին շատ լավ խնամված վիճակում, տնկիները բերվել բոլորը Ֆրանսիայից, այդ ընթացքում տնկիները բերելու ընթացքում մենք այդ ժամանակել ենք այցելել։ Նախագահ Հարությունյանն այցելել է նաև խնապատում գործունեություն ծավալող Best Food ընկերություն, ծանոթացել սառնարանային տնտեսության և այգու հնարավորություններին։ 19 հեկտար մակերեսով այգում խնապատցի գործարար Արթուր Բադալյանը նախաձեռնել է մրգատու ծառերի, ազնվամորու և ամփուշ մոշի մշակություն։ Հայ-վրացական սահմանի մոտ 3 ցնցումներ են գրանցվել առնվազն 6 անգամ, վերջինը տեղական ժամանակով ժամը 22:25-ին 2.7 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել Բավրագյուղից 14 կիլոմետր հյուսիսարևելք, օջախի 10 կիլոմետր խորությամբ։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 3-4 բալ, երկրաշարժը գրանցվել է Շիրակի մարզի Բավրա և Սարագյուղ գյուղերում 3 բալ ուժգնությամբ։ Եվ Հայաստանյան բանկերում փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքը 3-ը համեմատ աճել է։ 1 դոլարը գնում են առավելագույնը 415 դրամով, վաճառում 430 դրամով։ 1 եվրոյի արկը 419 դրամ է, վաճառքը 450 դրամ, ռուսական 1 ռուբլին գնում են 6.23, վաճառում 7.35 դրամով։ Այսքան ենք առանձնացրել տեղական զարգացումներից, մենք հետևում ենք իրադարձություններին Հայաստանի, Արցախի և աշխարհի շուրջ, քիչ անց ես կարևոր հյուր եմ ունենալու և կարևոր հարցեր եմ քննարկելու, մնացեք առաջին դրատվականի ուղիղ եթերում։